Ամեն ինչ Աստված է, ամեն մի հարցունի մեկ պատասխան է, ինձ հարցեր է տրվել, որ այս օրերին էստեղ ես է կատարվում, ենտեղ են է կատարվում, դա ինչպես կազդի մեր վրա, ձեր վրա արդեն ազդել պրծել է, 33 տարվա մեջ արդեն դուք ինքներդ ձեր ճակատագիրը որոշել եք և էստեղ փոփոխության ոչինչ էլ չկա։ Ես ասելու բան չունեմ, իսկ այդ մանր հարցերը, որպեսզի ձեր գլուխը ծանրաբեռնեմ, առանց այն էլ Հայաստանում 500,000 դոլարանոց 1000 հոգի մարդ կա, դրանք ամեն օր խոսում են և ձեզ դա արդեն պետք է բավական լինի։ Ես հետո կասեմ, թե ընդհանրապես ում լսեք, իսկ մնացածը դա միայն տեղական է, գիտեք ինչ, եթե շենքը փլվում է, եթե խոսում են մեկը էս տանիքի մի մեխն է ծառված, են մյուսը էս պատուհանն է, դրանք տեղական հարցեր են, ամեն հարցին պետք է մոտենալ, որպեսզի ամբողջությամբ ամբողջը հասկանալ, իսկ եթե ամբողջը չեք հասկանում և չեք հասկանում իրականությունը, իրականության մեջ ով է և ով ինչ դիրք ունի, ով ինչ է պատասխանատու և ով ինչ է անում, ապա դա արդեն ձեր մեղքն է։ Եվ էստեղ սկսեմ առաջի հարցից, առաջի հարցը, թե ես ում կողմից եմ ֆինանսավորում և ինչ եմ խոսում, խոսում եմ որպես հայ, իսկ ոչ մեկի կողմից երբեք չեմ ֆինանսավորվում, մենք միայն իրոք հայերը, այդ 100-ից ավել տղաները, էլ չասեմ քանի հոգի, մեկ հոգին վերջերս մահացավ, տեղափոխվել են, որոնք մեծ կարողությունների գիտության, արվեստի, հիմնականում գիտության տեխնիկայի մեջ մեծ ներդրումներ ունեն և մեծ հասկացողություն ունեն, այդ մարդիկ են, մենք ենք իրար հետ մոտ և ստեղ նաև շեշտեմ, որ նորից կրկնություն չլինի ասելը, կա ունենք այդ սարքը, որը կարող է երկիրը ոչնչացնել, լուսինը դարձնել, երրորդ մոլորակը արեգակնային համակարգության, բայց դա չի փրկում, մենք եթե մեղքերի մեջ և նվաստացած պիտի մեռնենք բոլորի հետ մյուսները հաղթանակած, դա չի փոխում իրականությունը, իրականությունը նաև, որ պատիվը պետք է ժամանակին փրկել, պատվի հարց է ես աշխարում կապրես, թե չես ապրի, ինչպես կապրես և կունենաս քո երկիրը, թե կլինես ճորտ, ինչպես 1000 տարի, այս 54,000 տարվա մեջ հայերը եղել են ճորտության մեջ։ Այժմ հարցերին պատասխանելով և նորից վերլուծելով ամեն ինչ, որպեսզի ձեզ հասկանալի լինի, որ ինչն է հիմնականում կարևորը։ Կարևորը նա է կյանքում, թե ով է ուսուցիչը և ինչ է սովորեցնում։ Կարևորը նա չէ, որպեսզի շատ բան իմանաս և այդ շատ բանի մեջ խճճվես չհասկանալով իրականությունը որն է, որն է միակ պատասխանը, որն է ճշմարտությունը։ Եթե ես բոլորին դուք դիտարկում եք, ապա սրանք բոլորը խաժամուժ են, սրանք բոլորը կոմիկ են, ես մարդը Չարլզ Շապլինը իր բնավորությամբ և իր արվեստով նա ավելի բարոյական և շատ խելացի բարի անձնավորություն է եղել, կան սրանք բոլորը նա կատարել է սրանց, բոլորի դերեր է, որ սրանք բոլորն էլ ծաղրածուններ են։ Մի մասը ես ծաղրածուններից նշանակվում է վերևից, մի մասը երկրորդ ձեռքից, իսկ անմիջապես, որպեսզի աշխարհի տիրոջ կողմից նշանակվի, սրանցից ոչ ոք էլ չի նշանակվում։ Ձեզ թվում է, թե այսօր Բայդենը, թե Տրամպը պետք է ընտրվի, կամ Բայդենի փոխարեն մեկ ուրիշը Կլինտոնի կինը է կամ այլն, դրանք նույնպես կեղծիքներ են, դա նշանակություն չունի, թե սրանցից ով կընտրվի, սրանք երեկոյան հանդիպելով աշխարհի տիրոջ Անգլիայի թագավորի հորեղբոր ընտանիքի և նրա երկրորդ որդու հետ
Որոշում են, թե ով ավելի չար, ով ավելի կեղտոտ կլինի, Կլինտոնի կինը թե սա, թե որին նշանակեն։ Իսկ եթե դուք ինչ-որ բան եք փապագում Ամերիկայի հայերդ կամ ընդհանրապես հայերդ, որ սա ինչ-որ բան կարող է ձեր կյանքում փոխել, ոչինչ էլ ձեր կյանքում չի փոխվելու։ Նորից չկրկնեմ ասելով, դուք ինքները 33 տարի ընտրելով այս խաժամուժին, ոչնչացել եք ձեր երկիրը։ Եթե ձեր երկիրը դուք դիտարկեք եւ օրինակի համար լինեք Գերմանիայում կամ մեկ այլ երկիր, որը ունի ինչ-որ չափի արդյունաբերություն, ապա կտեսնեք, որ այդ երկրում մարդիկ շարժի մեջ են, աշխատում են, աշխատանք կա, իսկ Հայաստանում սրանք հիշենք Լևոնի խոսքերը, այս քորշան խոսքերը, որ մեզ պետք է 700,000 մարդ մեզ համար աշխատի, այ հիմա Աննա Սունին մեկը, այսօր էլ ինչ-որ մեկը մի ծաղրացու գեներալ է, թե ինչ է, թե պաշտպանության մինիստրի զամ է եղել ժամանակին, Լևոնը տխուր նստած էր, գնացինք նրա տուն, ասեց, այս Նիկոլը Հայաստանն էլ է տալու, Նիկոլը Լևոնը ինքն է Հայաստանը տվել, եւ նորից չկրկնեմ նախորդ ֆիլմի ասացները, սրանք բոլորն էլ ցուցադրաբար Ռուսաստանի ԿԳԲ-ի լրտեսներ են, բայց իրականում սրանք անգլիական երրորդ ճյուղի լրտեսեր են, անգլիական երրորդ ճյուղը դա միջին արևելքն է, որի մեջ մխրճել են մեզ, եւ սրանք բոլորը ուղղորդվում են միայն մեկ պունկտից, ինչպես նաև այս երկուսը, այս վեցը ուղղորդվում են մեկ պունկտից, իսկ սա նաև ուղղորդվում է Գերմանիայում տեղադրված նաև անգլիական հատուկ ծառայությունների կողմից, որ ինչ կատարի, իսկ ձեզ թվում է, որ ինչ-որ այստեղ Պուտինը ինչ-որ մեծություն է կամ Լևոնը ժամանակին մեծություն է, ինչ-որ ներկայացնում են նրան ճորտերը կամ սա կամ նա, կամ ինչ-որ սա է որևէ բան փոխելու, ոչինչ էլ չի փոխելի։ Կամ ձեզ թվում է, որ ինչ-որ կան աշխարհում հարուստներ, որոնք, ինչպես ասում են, գլոբալիստներ, այդ գլոբալիստներն են փորձում հարց լուծել, այսօր Նիկոլը Հայաստանի մակարդակով ասեմ, որպեսզի հասկանաք, այսօր Նիկոլը նստած է ղեկին, ամբողջ զորքը եւ ոստիկանություն ամեն ինչ իր ձեռքում է, որքան զորք եւ ոստիկանություն ունեն սրանք պաշտպաններ, 10-20-30 հոգի, Նիկոլը սրանք ցանկացածին 3-ներ միլիարդատեր են, 54-32-17 միլիարդ, Նիկոլն էլ արդեն 12-ը է խփում, բոլորն էլ միլիարդատեր են, սրանց կարող է Նիկոլը ոչնչացնել, կարող է, սրանք Նիկոլին կարող են, եթե Նիկոլը չցանկանա, սրանք չեն կարող Նիկոլին ոչնչացնել, այսինքն եթե Ռոքֆելլեր կամ ինչ-որ Մորգաններ կամ ինչ-որ Գեյթս կամ որևէ մեկն է ձեր ճակատագիրը որոշում, ոչ, բոլորը որոշում է Անգլիայում, եւ սա պետք է ձեզ համար հասկանալի լինի, որ սա միակ տեղն է, որտեղից բոլոր տիպի, թե մասոններ, թե գլոբալիստներ, թե տարբեր պատերազմներ, ֆինանսների հետ կապված սչինանյութերի, նյութերի հետ ընդհանրապես ամբողջ իրեն ձեռքում են, ինչպես ցանկանում են, եւ ֆինանսները ամբողջ աշխարհը կառավարում են։ Ձեզ թվում է սրանք միլիարդատեր են, վաղը կարող է սրանց գումարները զրոյանան, նրանք ինչպես ցանկանան, այնպես էլ երկրի հետ բարվում են, եւ հենց դրա համար եւ Քենեդին մահացավ, եւ դրա համար եւ մի քանի ամերիկյան պրեզիդենտների ոչնչացեցին, աշխարհում հասկացող բազմաթիվ մարդիկ են ոչնչանում, ինչպես Նիկոլի կամ սրանց գաղտնիքը իմացողներին սրանք ոչնչացնում են, նույնն էլ աշխարհի տերերը ոչնչացնում են իրենց գաղտնիքը իմացողներին։ Այստեղ եթե ձեզ թվում է, թե
երբ որ սա նստի այս պատերազմը այսպես կլինի, ոչինչ էլ այդտեղ չի փոխվելու։ Ասենք հաջորդ հարցին, հաջորդ հարցը Հայաստանի Հանրապետության դարդը։ Երևի ես դիտում եմ Հայաստանում մոտավորապես 90% խոսակցությունները նրա վրա է գնում, որ Ալիևին խնդրենք գոնը այսքանը թողնի մեզ, նստենք նորից Երևանում, վայելենք այս մնացածի հերն էլ անցած։ Իրականում սա է խոսվում Հայաստանում, եւ բոլորն էլ սրիկաներն են, եւ բոլորն էլ նույն կեղտոտ, նույն ձևով 33 տարի կեղտոտված, լպիրշացած այլանդակ լակոտներն են։ Եվ Ալիևը այստեղ ինքը ոչ ոք է, եւ Ալիևը այստեղ հասկանում է, երբ որ կար 5 կարգերը, թեկուս Արցախը հայերի ձեռքում էր, դա իրեն համար ավելի ցանկալի երևույթ էր, քան այսօր, երբ որ ինքը գիտի նաև ինչ է կատարվում։ Իրեն էստեղ օգտագործելով, իբր ոչ թե Անգլիան է օգտագործում, այլ թուրքերը եւ Իսրայելը, սա վերցնելուց հետո այստեղ տեղադրվել են ամենավտանգավոր զենքերը, որով եւ Ռուսաստան եւ Իրանն է հետախուզում։ Միևնույն ժամանակ Ալիևը լավ գիտի, որ եթե եւ նա տեղյակ է եւ դրան ներկա է եղել, որ երբ որ մեզ Թուրանը ստեղծվի, ապա այդ ժամանակ իր գործը ավելի վատի է գնալու, ինքը այդտեղ վերանում է։ Թուրքերը անմիջապես իր փոխարեն մեկ ուրիշին Անկարայից կնշանակեն, ինչպես նաև սրան գիտեն այդ մասին։ Եվ այսօր, երբ որ խոսում են նաև, որ կա նաև այս մի ճանապարհը, որ հնարավոր է Հնդկաստանից գալիս է Իրան, եւ Իրանով Իրանը ցանկանում է այսպես մտնի Եվրոպա, ես համաձայն եմ այդ ասողների հետ, միայն դիտարկենք, այստեղ նավերը բարձվում են Հնդկաստանում, գալիս են Իրան, բեռնաթափվում, Իրանից գալիս է Սև ծով, երկաթ գծով նորից բարձվում նավերը, նորից այստեղ բեռնաթափվում, նորից շարժում։ Եվ որքան աշխատանք, մեկ անգամ բարձում, դատարկում, երկու անգամ բարձում, դատարկում է այստեղ ամբողջը։ Ինչ օգուտ ունեն այստեղից աշխարհի տերերը, որ այդպես կատարեն։ Դրա համար դիտարկեք նավի տարողությունները եւ որքան կոնտեյներային նավեր են խորտակվել։ Եթե կոնտեյներային նավերին դիտարկեք, ապա 3 մետրանոցները ներքև են, հետո 6, հետո 12 մետրանոցները ամենից խալխուլ, որովհետև նրանք ավելի թույլ են, կոնտեյներները վերև են, եւ նրանք մեկը բացվեց, ապա ամբողջ նավը շուռ է գալիս, եւ չկարծեք, որ բոլորը իդեալական այդտեղ կոնտեյներներ են, եւ ահագին մեծ նավեր են շուռ եկել, եւ բացի դա նավային ճանապարհը շատ երկար է, թեկուզ բարձել, դատարկել է, եթե ամենանորագույն սարքավորումները դնեն, մեկ նորմալ մեծ նավը այստեղ կբարձրվի 1:36 ժամվա ընթացքում, այստեղ կդատարկվի 1:24 ժամվա ընթացքում, նորից եկավ այստեղ, եւ փոթին չունի այդ հնարավորությունը, ավելի փոքր նավերով 2-3 անգամով, սա իրենց համար ձեռնտու չէ եւ ապրանքի գինը թանկանում է։ Օրինակ, եթե Հնդկաստանը ցանկանում է, Հնդկաստանի համար այսպես ավելի լավ է ինքը անցնի, կամ իրեն ավելի լավ է այս ճանապարհով անցնի։ Իսկ եթե դիտարկում ենք այն, որ ես արդեն իրեն ծրագրից եմ վերցրել, ապա սա իրենց համար ամենալավ տարբերակն է, որպեսզի այսպես մտնեն։ Եվ նայեք թե այս ճանապարհը, նայեք թե այդ ճանապարհը, եւ երկրորդը այստեղից այս բոլոր հարստությունները, նաեւ Ճապոնիա, Կորեայի հարստությունները այսպես գալիս են այստեղ, եւ ցանկանում են Ռուսաստանին նաեւ այդ մասից կտրել, դրա համար Ալիև ասում է Դաղստան, Մաղստան, եւ այսպեսով գալու է այստեղ։ Հին
ճանապարհը Չինգիսխան ստեղծելով անգլիացիք փակեցին հին մետաքսի ճանապարհը, որը մեր հայերի ստեղծած ճանապարհն էր եւ ամենա նորմալ լավ ճանապարհն էր, մեկ է էսպես, եւ իրենք նավերը բարձելով էսպես էին ճանապարհորդում նախ, հետո Սուեզը ստեղծելով նաև Սուեզով, այժմ գտել եմ, որ այդ ճիշտ է, գնացքները, թունելները, ճանապարհը թանկ է, բայց մեկ անգամ վճարելուց հետո 3 տարվա մեջ ինքը իր ինքնարժեքը գնում է, ինքնարժեքը գնելուց հետո նա արդեն ծրի է դառնում իրենց համար, բացի դա, ինչպես նշել եմ, նաև թունելները փորելու են այսպես կորաձև, որպեսի այստեղ ինքը էներգիա կուտակելով շարժվի եւ առանց մեծ էներգիա ծախսելու, եւ ճանապարհը այստեղ ընտրել են այնպեսին, որպեսի իրենք այստեղ շահեն, եւ այդտեղ մենք արանքում ոչնչանում ենք, բացի ոչնչանալը արանքում, նաև այստեղ երկրորդ հարցն է, Ռուսաստանը նաև այս մասով կիսեն, թե ինչպես կիսեն, քանի որ ես էլ է իրենց հետաքրքիր, հետո Ամերիկա մտնելու, Ամերիկա, Կանադա, եւ ամբողջն են փորձում երկաթգծով կապել, որքան հնարավոր է, եւ նավերը այդքան չօգտագործել, քանի որ դա ավելի աշխատատար է, նավեր բարձելը, դատարկելը եւ նավերը ճանապարհորդելը, քան այդ ճանապարհով երկրի վրայով բեռներ տեղափոխելը, բացի շատ մեծ բեռներ տեղափոխելը, որոնք կկատարեն նավերի միջոցով, բացի դա փորձում ենք կտրել նաեւ նավային ճանապարհորդությունները, միայն թողնել տուրիստական եւ իրենց սկողության տակ, նաեւ իրենց զինվորական սկողության տակ, որպեսի մարդիկ նաեւ փախուստի չդիմեն, մեկ մասից մեկ այլ մաս տեղափոխվել եւ այլն մեծ հեռավորությունների վրա, ինչպես նաեւ երկրները իբր առևտրական նավ է, բայց հետախուզական այլ տիպի նավեր են այդտեղ։ Ես է ամբողջը, որ իրենք նախորդ ֆիլմում ասել են, մի քանի անգամ նախագծել են այս ամենը եւ ստացել միակ լավագույն լուծումը դա նաե, որ այս ճանապարհով մեկը Չինաստանի այս մասից, Ճապոնիա եւ այլն, եւ այս երկրներից գալիս է այսպես, եւ երկրորդը գալիս է նաեւ այս ճանապարհով, եւ նույնը Հնդկաստանից։ Չինաստանը արդեն կատարելու է հիմնականում 70% միայն ոչ հագուստներ եւ ոչ զիզիպիզի զարդեր մարդեր, իսկ Հնդկաստանը հիմնականում դրա վրա է հիմնվելու, եւ ես է, եւ եթե մենք դիտարկում ենք այս ամենը, ապա այստեղ այս հաշվարկները եւ նրանց կատարածը եւ նրանց նաեւ ֆինանսական ծախսերի կատարումները եւ այլն, ինչպես նաեւ նրանք այստեղ Պանամայում նույնպես երկար ժամանակ որպեսի այս մասից այս մասն ասեն, իսկ այս նոր ուղով նրանք ամբողջ երկրագունդը կապում էին այդ արագաշարժ երկաթգծերով իրար հետ, նույնիսկ վերջին մասերը նորից ուսումնասիրելուց, նաև սկզբում մեջտեղում եւ հետին մասում տեղադրում են 3 շարժիչային այդ գնացքների քարշողները, եւ նույնիսկ ճանապարհներ կա, օրինակ Մոնղոլիայում է, Ղազախստանում է, եւ նաեւ Կանադայի ահագին մասերում, Աֆրիկայի հյուսիսային մասում մոտարապես 120 վագոն նույնպես քաշում են, մինչեւ հասցնեն մեկ այլ տեղ, որից հետո վագոնները այլ կարգով են շարվում, եւ այս ամենը ինչի համար եմ այս մասին ասում, որպեսի նաև աշխարհում եւ աշխարհի հայերը նաև ձեր իմացած օտար երկրացիներին ասեք այս ամենի մասին։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ
տիր եք ասում, այդ գրուզավիտ մեքենաներով, այդ տիրերով, երբ որ ֆուրերով տեղափոխում էին ապրանքները, շատ մարդիկ աշխատանք ունեին, եւ այստեղ ահագին մարդիկ զրկվելու են այդ աշխատանքից, եւ միևնույն ժամանակ երկաթգծային, բացի մարդիկ տեղափոխողները, մնացած երկաթգծային, ինչպես այս երկաթգծերն են նրանք կառուցում, բեռներ տեղափոխող երկաթգծերը, ապա սրանք միայն ռոբոտիզացված են, ամեն ստանցիայում պետք է աշխատի 1.5-ից 2 մարդ, ոչ ավելին, այսինքն հասկանում եք, սա ինչ առելի քանակությամբ մարդիկ են աշխատանքից զրկվում։ Սա է իրենց նպատակը, ամեն ինչ ավտոմատիզացնում են, ամեն ինչ արագացնում են եւ մարդկանց շպրտում են փողոց, եւ դրա համար այսօր նրանց հարկավոր է նաեւ այս երրորդ համաշխարհային պատերազմը։ Եվ ինչ եմ դրել կառույց, կառույց դրել եմ նրա համար, որպեսզի ձեզ համար հասկանալի լինի, այստեղ մի մարդ է, Անգլիայի թագավորը, որը իր մարդկանց, նաև իր երկրում գտնվող մարդկանց, թե իր բարեկամներին, հարազատներին այլ երկրներում հրահանգ տալուց հետո, սրանք հրահանգ են տալիս նաև սրանց։ Եվ վերջին անգամ տեղի ունեցել 17-ի հանդիպումը իրենց բարեկամներով, 17-ի հանդիպումը, որի ժամանակ Հայաստան, Վրաստան եւ Հյուսիսային Կովկաս նույնպես անցնում են այդ ամենի կազմի մեջ, ինչպես նաեւ այժմ պատերազմով կվերցնեն նաև Իրանը, Իրանը ոչնչացնելու սկզբին է կանգնած, ինչպես նաև Ռուսաստանը։ Եվ կառույց, ինչու եմ գրել կառույց այս ամենը, որպեսզի հասկանաք, որ ոչինչ չի փոխում, թե այսօր Նիկոլը հեծանիվ քշես, թե Նիկոլը գնաց Ֆրանսիա, թե ախմախ-ախմախ էլի ինչ-որ հիմարություններ խոսեց այս տականքը, դա չկարևորը, կարևորը նաև, որ ինչ է նա խոսում, կամ ընդհանրապես կարող եք չլսել, շենքերին եք նայում, շենքերի կառուցվածքը ֆունդամենտ է, եւ ֆունդամենտի վրա կառուցում են հարկերը, որքան բարձր են, քան ֆունդամենտը ավելի հաստ է լինում, մարդու կառուցվածքը նայեք, այլ կառուցվածքներ նայեք, ես էլ աշխարհի կառուցվածքն եմ, մեզնից վերցնելուց հետո անգլիացիք այսպիսի կառուցվածք ունեն, եւ այսպես նաեւ ոչնչացնում են մեզ, այս տականքը չլիներ, կամ այս 4 տականքները չլինեին, այլ տականքների էին դնելու, ուժի զորով նորից դնելու էին իրենց մարդկանց մեզ ոչնչացնելու, եթե որոշել էին ոչնչացնել, պետք է ոչնչացնեին, միայն հենց սկզբից միահամուռ եւ հասկանալով աշխարհը, եթե մենք պայքար էինք եւ միևնույն ժամանակ գաղտնի ամբողջ ազգով միաձուլված ստեղծեինք զենքեր, ամեն ինչ, ապա մենք պաշտպանված կլինեինք, իսկ եթե մեզ ներսից են թուլացել եւ այս տականքները, ինչպես նաեւ այս ոչխարը ներսից են քանդում Հայաստանը եւ այսօր իր դրած այդ ջհուդական այդ Լևոնի Լյուդմիլայի աճասած այդ լակոտ լուկուտները, ապա վերջն էլ սա պետք է լիներ, դուք այլ վերջ մեկ սպասի, եւ այսօր Հայաստանում հանգստություն է, կարծես հանգստություն է նրա համար, որ Տաուշի այդ գյուղերն էլ տվեցին, այսօր հանգիստ են։ Ինչի Տաուշի մասին նաեւ խոսում եք, որ շատ չեմ խոսում, Տաուշի մասին ինչ խոսեմ, երբ որ Տաուշցին ընտրել է այս տականքին երկրորդ անգամ, երբ որ Արցախը տվեց, ինչ են նրանք չէին մտածում, որ եթե Արցախը տվել է, ասում է Ադրբեջանը, իրենց էլ չի տալու, ամբողջ Հայաստանն է տալու, սրան դրել են գլոբալիստները, եւ 33 տարվա ընթացքում 22 տարի սա գլոբալիստ է, եւ սրան դրել են, որպեսզի Հայաստանը տա, եւ եթե սրան համոզեք կրկնակի երակի գումարել տակ, փուշի-փուշել անեք, սա այսպես թե այնպես պետք է այդ ամենը կատարի, եւ ցավալի նաեւ, որ Հայաստանում այսօր չկա ինչ-որ մեկը, որպեսզի զենքը վերցնի եւ սրան ոչնչացնի, թեպետ սրա կաբինետ տարբեր մարդիկ են մտնում։
Այն հարցը թե ում լսենք։ Այստեղ ներկայացնում եմ Արա Պապյանին, Արա Պապյանի միայն մեկ ասածը, որ այդ փաստաթուղթը կա, այդ փաստաթուղթը այն ժամկետ է։ Այդքանը թողնենք, բայց ինքը ամերիկամետ է, մտածելով, որ Ամերիկան իրենց փրկելու է, Ամերիկան դա աշխարհի տերն է, Ամերիկան ամենակարողն է եւ այլն։ Ամերիկան ինքը դա կվալդ է, մեծ մուրճ է անգլիացիների ձեռքում։ Եթե մենք աշխարհի քարտեզը տեսնում ենք, ապա այստեղ հասկանալի է, որ այս ամբողջը իրեն ձեռքում է, այսքանը միայն օրինական է իրեն ձեռքում, ամբողջ աշխարհը անօրինական է իրեն ձեռքում։ Եթե այսքանը իրեն ձեռքում է, որը մեծ է Ռուսաստանից, պլյուս սա եւ այլ կասիներ եւ աֆրիկյան մի քանի երկրներ, պլյուս իրենք, ապա ինչ եք ցանկանում։ Եթե այստեղ հեղափոխություն էր եղել սանցից անջատվելու, դուք չկարծեք, որ սանցից անջատվելու հեղափոխություն արեցին։ Հեղափոխություն անողները նույնպես այստեղից են եկել, նախ ուղարկեցին սրիկաներին, բոզերին, գողերին, զորացրված պորնիկներին, որպեսի սա կատարեն, որից հետո էլ բերեցին իրենց մարդկանց եւ իբր պետություն ստեղծեցին, եւ այդ պետությունը ստեղծելուց հետո իբր նա դեմ էր թակավորությանը, բայց իրականում սա նույնպես նրանց կցորդն է հանդիսանում։ Եվ այստեղ նաև տարբեր լոլոներ, որ ձեզ կարդան, դրանք բոլորը սուտ են։ Սրա միայն այն, որ ինքը առաջինը լրիվ փաստավորված ցուցադրեց, որ կա այդ Հայաստանի իրական փաստաթուղթը, թե որքան է մեր տարածությունը, որը կարող են նաև անգլիացի երրորդ համաշխարհային պատերազմից հետո փոխել, որ Ադրբեջանը այսքան է եւ այդ մի փաստաթուղթը արդեն կորցնում է իր ուժը։ Հիմնականում լսեք այս մարդուն, այս մարդը Խաչիկյան, Արթուր թե Արմեն Խաչիկյան, այս մարդը 90%-ով ավելի մոտ, ավելի ճիշտ է խոսում, քան ամբողջ հայերեն թե այլ լեզուներով, որոնք խոսում են ամեն ինչի մասին եւ սուտ են խոսում։ Այսքանը այդ մասին եւ չափանիշների մասին։ Եթե մենք վերցնում ենք Ամերիկայի չափանիշը, ապա Ամերիկայի արտադրությունը այսքան է, Ռուսաստանինը նրա կողքին այսքան, Չինաստանը երկրորդ տեղում է, Եվրոմիությունը երրորդ, հետո Հնդկաստանն է գալիս, չեմ ցույցադրել, Ռուսաստան եւ Թուրքիա։ Բայց այստեղ խաղի մեջ են քաշում սրանց։ Երկրորդ համաշխարհայինին Գերմանիայի հզորությունը ավելի մեծ էր, քան այսօր սրանց հզորությունը, որ սրանք պետք է սկսեն երրորդը, եւ սրանք միգուցե չքաշեն այդ պատերազմի մեջ, միգուցե քաշեն մասնակի վերացնելու ժողովրդի կեսին, եւ Եվրոմիությանն են քաշելու այդ պատերազմի մեջ։ Բայց եթե Չինաստանի արդյունաբերությունը մենք դիտարկում ենք, ապա միայն այսքանն է իրենցը, մնացածը դա Եվրոմիությունից, Անգլիայի, Ամերիկայի ֆիրմաներ են, որոնք աշխատում են այդտեղ, եւ ընդհանուր Չինաստանի արդյունաբերական հզորությունն է այդքան մեծ, թե չէ Չինաստանի արդյունաբերական հզորությունը այդքան չէ, նրանը մոտարապես այս չափի է, եւ հավասար է նաեւ Հնդկաստանի արդյունաբերությանը, մի քիչ ավելի Հնդկաստանից։ Եվ այստեղ ինչի համար այս ամենը նշանակեցի եւ ասում եմ, Եվրոմիությունը եւ ԱՄՆ-ը, եթե միասին վերցնես, պլյուս Անգլիան, Ավստրալիան, նրանք կարող են աշխարհի հերնանից է։ Եվ Ղարաբաղը, մտածելով, որ Արցախը այսա նորից տալու են, Տրամպը լինի, սպասում են ընտրություններ, դա կեղծիք է, արդեն վերցրել են, ոչինչ ձեզ չեն տալու։ Միգուցե մի քանի ամսու ընթացքում նաև հայերին տանեն ընդեղ նորից կոտորելով, հետ գան եւ այլն եւ այլն, դա հարցի լուծում չէ։ Այս հարցը արդեն Նիկոլի միջոցով փակեցին, երբ որ Նիկոլը հայտարարեց
Միացյալ Ազգերի կազմակերպությունում, որ Հայաստանի տարածությունը այսքան է եւ Արցախը Ադրբեջան է, դրանով հարցը փակվեց։ Եվ այսօր, եթե մենք վերցնում ենք Օսմաններին, ապա ինչքան են մեծացնում Օսմաններին։ Օսմաններին ըստ իմ ունեցած տվյալների անգլիացիք մեծացնում են այսքան։ Այստեղ Իսրայելը միգուցե Իսրայելն է վերցնելու, միգուցե իրենք, եւ նաեւ պարտության մատնելով Իրանին, պլյուս Մոնղոլիան այստեղ, այս ամենը դառնում է Օսման պլյուս մենք ու վրացիները մեջը, պլյուս Հյուսիսային Կովկասի ծաղկին մաս, որը այսպես միասին է ես։ Դրա համար Ալևը եւ Էրդողանը սուտ չեն խոսում։ Սա վերջին քարտեզները մոտավորապես տես, իրավունք էլ չունեմ իրենց հետ մարդկանց ծախելու համար։ Ասելու այսպես է, այլ ոչինչ չկա, իսկ եթե նստած Երևանում նորից լոլոններ են կարդում, հեսա կտեսնեք նաեւ վերջնաբանը, հետո որտեղ եք նստելու, ու հաշվին եք նորից այդ ամենը խոսելու, եւ մեծամասնությունը այդտեղ $1000-անոց ամիսը խոսացողներ են, որոնք Սորոսական ճուղն էլ սնվում է Ադրբեջանից եւ Թուրքիայից, մի մասը Ռուսաստանին է պաշտպանում, քանի որ այդպես են իրեն ծրագիրը տվել, մի մասը Թուրքիային, Ադրբեջանին, մի մասը Ամերիկային, եւ այդպես ձեր գլուխը հաղորդում են, հարթուկում են, մինչեւ Հայաստանի իրական վերջնական վերջը գա։ Եվ վերջին տվյալները 17-ի հավաքից, պատերազմի երրորդ համաշխարհայինից 5 րոպե պակաս, 5 պակաս։ Եվ երրորդ համաշխարհայինը կսկսեն հենց Զանգեզուրով, կսկսվի այստեղ։ Երրորդ համաշխարհայինը կսկսվի այստեղով, մի կողմից Իրանը, որպեսզի նաև կտրի Նախիջևանը, մի կողմից Թուրքիա, Իսրայելը, մի կողմից Ադրբեջանը եւ Ռուսաստան, եւ ամբողջը կքաշվեն խաղի մեջ։ Մենք այստեղ կդառնանք կիզակետը, եւ մեր վերացման ամենահավանական տարբերակը հենց այս ժամանակ։ Սա վերջին 17-ի աշխարհի տիրոջ եւ բարեկամ հարազատների հավաքի տվյալներն եմ ասում, եւ այստեղ, եթե մտածում եք, որ ինչ որ հնարքով փրկվելու եք եւ կա այլ միջոց, ապա նաեւ եթե դուք դիտարկած լինեիք Օլիմպիադան կտեսնեիք, որ ձեր նաև տիրոջ Հիսուս Քրիստոսին են ձեր կառնում այդ Օլիմպիադայում, եւ որ աշխարհի Տերը չոքում է եւ խաչը համբուրում, եւ դրանից հետո միայն Իրանն եւ Լեհաստանի պարլամենտներ, որ բողոքել էին, որ նախայտարակություն է քրիստոնեության նկատմամբ, մնացած ամբողջ աշխարհը լուրր էր, եւ բոլորն էլ այդ հոմոսեքսուալիստներ են կասում, ինչ դրանցով ոգևորված դիտում են Օլիմպիադան։ Եվ եթե մտածում եք, որ երկնքից կամ ինչ որ տեղից գալու է մի փրկի, ձեզ փրկի, 1915 թվականին արդեն փրկվեցիք, ձեր հաջորդ փրկիչը եւ վերջին փրկիչը Նիկոլն է, 33 տարի տանջվելուց հետո թուրքերը կգան եւ ասֆալտին կհավասարեցնեն բոլորին։ Ես եւ եթե ասում եք, թե կա ինչ որ ուրախ լուր մեզ իմանալու, ուրախ լուրը Սովետական Միության ժամանակ էր, իսկ Լևոնից սկսվեց Հայաստանի տխուր հիվանդագին լուրերը, եւ վերջում Նիկոլը նաեւ գերեզմանափորն է, եւ դուրը փակելով Հայաստանի կհեռանաք տարբեր երկրներ,
Հետո կհասկանաք հայրենիք, հայրենի հող, կարոտ և ամեն ինչի արժեքը։ Իսկ արժեքները ոտնահարելուց միայն ուրախանում եք, քանի որ հարևանին խապելով 1000 դրամ վերցեցիք, չտվեցիք, քցեցիք, սրան նրան մորթեցիք, քանի որ հզոր եք, ոչինչ չարեցիք, իսկ այսօր ազերիների դեմը կանգնել եք և մխկտում եք, որ գոնե այստեղ այս մի մասը թողնեն ձեզ, որպեսի նորից լափեք, տրաքեք, նորից սկսեք ձեր կյանքով Երևանի կենտրոնում ապրելը։ Սա էլ և արդեն փչացած մարդը չի կարող հետ կանգնի և ազգին փչացրել եք այնպես, որ հետ կանգնելու այլևս ոչ մի տեղ չունի։ Եվ միակ լավ բանը նա է, որ անմիջապես մարդիկ կարողանում են ամեն ինչ դիտել և հասկանալ։ Եվ պատերազմը սկսելով մեզնից, այստեղից է սկսելու երրորդ համաշխարհային է, միանգամից Թուրքիան, Սիրիա, Իրաք ամբողջությամբ վերցնում է, դարձնում Օսման և մյուս ճյուղով նաև պատերազմ նաև Իրանի հետ այս միջանցքի հարցով, իսկ միջանցքը նրանց հարկավոր է նաև այստեղ ուժեղացնել Ռուսաստանի ոչնչաց։ Սա է, եթե մտածեք, որ Ամերիկան ուրիշ է, Ամերիկան լավն է, Անգլիան է վատը, ապա այդտեղ սխալվում եք, կամ Ֆրանսիան մեր բարեկամն է, Ֆրանսիան նույնպես նրանց ստրուկն է, ինչպես այստեղ ցուցադրեցի, այս բոլորը ծաղրածուներ են, որոնց դրել են, որպեսի ձեզ զբաղեցնեն և հետագայում հայ ազգի մահը լինի։ Նաև վերջին հարցին պատասխանեմ, իսկ ինչի ցանկացան, որպեսի հայերս վերանանք աշխարհի երեսից։ Անգլացիներին ձեռք չի տալիս, և եթե այստեղ դուք ուշադիր դիտեք, ոչ ռուսները ցանկացան սովետական միության ժամանակ ասելու, որ Հայաստանը հին ազգ է և սովետական միությունը նույնպես պետք է մտնի հին ազգերի մեջ, քանի որ մեր մի հանրապետությունը հին ազգ է կամ աշխարհում որևէ մեկը հին ազգերին ինչ-որ տեղ տա, չէ։ Այստեղ նույնպես մեզնից վախենում են և թուրքերը, և ազերիները, և հրեաներն են աշխարից վախենում, քանի որ սրանք իրենց էթնիկ հողերը չեն, նաև այստեղ ռուսների մի մասը բերով է, նույնպես այստեղից բերով են նրանք։ Եվ սա է պատճառը, նաև հիմնական պատճառը, որ առաջ ազգն ենք, դա մի տեղ կպայթի կիմացվի դրա համար, և Թուրքիան Սիրիան ավիրեց, և Իրաքը ամերիկացիք ավիրեցին, և այսօր այդ ճանապարհին կանգնած են նաև Իրանի ոչնչացումը։ Նաև Իրանի ոչնչացումով մենք հայերս այստեղ կատարված 15 թվականի ցեղասպանության ժամանակ և դրանից առաջ մեծ մաս հայեր էին այդտեղ և այստեղ բոլոր տեղերում։ Եվ այս արաբական երկրները ինչպես ստեղծեցին, այնպես էլ կոչնչացնեն, այնպես կմտնի խալիֆատի մեջ։ Սա է։ Եվ աշխարհը կենտրոնացնում են, և ինչպես նշեցի, այստեղ մեքսիկներից հետո բացի բրազիլիացիները բոլորը կմտնեն, կդառնա մի երկիր, այստեղ կլինի Ամերիկայում ընդհանրապես կլինի 4 երկիր, Աֆրիկայում նույնպես 4 երկիր, Եվրոպայում Եվրոմիությունը ամբողջությամբ արդեն ազգեր կվերանան և այլն 1 երկիր կդառնա, և խալիֆատությունը մեծ 1 երկիր, այստեղ Չինաստանը նմանակներին միացնելով, Չինաստան, Ճապոնիա, Հնդկաստան, խալիֆատություն, Կիսառուսաստան, Եվրոմիություն և Անգլիա։ Սա է մեզ
Եվ նաև 17-ի հանդիպման ժամանակ, ինչպես նախորդ ֆիլմում նշեցի, շոկոլադային գույնի մարդիկ կլինեն ամբողջը, իսկ սպիտակ կմնան միայն իրենք. Սա է մեր վերացման և մեր ճակատագիրը, և որ մենք շրջվեցինք մեր ճակատագրից և այս տականքներին նշանակելով այսօր գնում ենք կործանման, ու մի ձենք գնենք, և որ պետք է աշխարը մխկտար մեզնից ձենք գներ. Այսքանը ժամանակի անիվը հետ չես պտտի, որպեսի նորից սկսենք։